Լավ, սկսենք։ Սիրով ողջունում եմ բոլոր ներկաներին, այսօր օգոստոսի 17-ն է, հայկական սահմանադրության ձևավորման ժողովրդական գործառույթի շրջանակներում մեր արդեն թվով 14-րդ նիստը հայտարարում են բացված։ Այսօրվա բանախոսը Աշոտ Մանուչարյանն է, թեման հայքը եւ նրա սահմանադրությունը մաս 2։ Խնդրում եմ հարգել նիստերի անցկացման կանոնակարգը, ռեպլիկներով չխանգարել ելույթ ունեցողներին, իսկ հարցերի եւ ելույթ ունենալու ցանկության դեպքում նախապես ձայն խնդրել եւ ներկայանալ անուն ազգանունով։ Ես հանուն հայրենիքի համահայկական շարժման մշակույթի ոլորտի համակարգող Անահիտ Ղազարյանն եմ եւ բանախոսի ելույթը կտևի 20-30 րոպե, որից հետո հարց ու պատասխան 15 րոպե, դրանից հետո քննարկումները կտևեն թեմայի շուրջ 20 րոպե եւ որից հետո ելույթները, առաջարկություններ եւ այլն։ Իսկ հիմա խոսքը սիրով տրամադրենք բանախոս Աշոտ Մանուչարյանին։ Խնդրեմ, եթե շատ ներողություն, իմ կարծիքով բանախոսին քիչ ժամանակ ենք տալիս, հետո նյութը շատ են բրնձում տարբեր ուղղություններով։ Եկեք բանախոս, եթե ունի կարևոր բան, էլ չեմ ասում Աշոտ Մանուչարյանը, որ 40 տարի այդ կարևոր բանը մեր համար հասկացել է, եկեք սրանից հետո բանախոսին մի քիչ ավելի շատ ժամանակ տանք։ Եվ անպայման խնդրում եմ բոլորից, որտեղ դա պահանջ չի, այլ բան է, կոնցեպտուալ է։ Բանախոսի խոսելուց հետո 5-6 րոպե մի հատ ընդմիջում անենք, մենք կարողանանք մեր մեջ ըմբռնենք ինչա ասել, հետո գանք մեր հարցերով։ Այդ 5-6 րոպեվա մեջ ով որ հարց ունի, թող մոտենա ձեզ հերթագրվի հարցով, հա, բայց բանախոսին ազատ ժամանակ տանք, որտեղ մենք 30 րոպե տալիս ենք, հետո 1.5 ժամ կռիվ ենք անում, ավելի լավ է ինքը իր ասելիքը կարողանա մինչև վերջ ասի, շնորհակալություն։ Շատ լավ, ուրեմն բանախոսի ելույթից հետո 5-10 րոպե կտրամադրենք ընդմիջմանը, որից հետո կանցնենք հարց ու պատասխանները։ 5-10 րոպե։ 10 մինչև դուրս գանք, մինչև հետ գանք, մինչև պապիրոս։ Կեցես։ Ես ճիշտ ասած, թե իր դեպքում թե մյուսների կարարկեի այդ բանախոսին ավել կարծում եմ այդ կես ժամանոց հատվածները կարևոր են, որտեղ նախորդ անգամ երբ որ ես նկատեցի, որ արդեն հարցեր չկա, էլի բանախոսի ժամանակը ավելացրեցի, էլի փաստորեն այդպես ստացվեց, բայց մենք պետք է հնարավորություն ունենանք, որ բոլորը արտահայտվեն, որտեղ ինչ որ այստեղ անում ենք, բոլորիս համատեղ ստեղծագործություններ, թե մտքերը, որ փորձում ենք դերացնել, թե առաջարկները, որ փորձում ենք ստեղծել, եւ դրա համար ճիշտ չի մեկի գործ սարքել, էլի։ Եկեք ասենք 30-ից 45 րոպե, բայց 32 րոպեն չընդհատենք, որտեղ հարցը այնքան ծավալուն է։ Շատ լավ։ Ուրեմն նախորդ մեր հանդիպմանը մենք այսպես փորձեցինք ուրվագծել հարցերի մի շրջանակի այսպես սիրուն, թե որն է հայքը, ինչու հայք, այսինքն ինչի հետ է կապված, որ հիմա մենք ոգեկոչում ենք հայքը, դրանից ենք խոսում ինչ բանի հետ է կապված, եւ նաեւ պայմանավորվել ենք ինչպիսի հայք խնդրի շուրջ խոսել, ինչ մենք նշեցինք, մենք ասեցինք աշխարհում, այսպես փոքրիկ հիշեցում 1-2 րոպե եւ հետո բան, աշխարհը ինչ խորը ճգնաժամի մեջ է։ Եվ այդ ճգնաժամին մարդկությունը պատասխաններ է խնդրում, որ կարողանա դուրս գալ ճգնաժամից։ Քանի որ այդ ճգնաժամի խնդիրները ուրվագծելը անհրաժեշտ է նաև այն դատողությունների համար, որ հիմա ես շարունակաբար անելու եմ հայքի վերաբերյալ, մի քանի խոսքով այսպես եւ հիշեցնեմ եւ խորացնեմ այդ նախորդ մեր նիստի դատողությունները համաշխարհային ճգնաժամի վերաբերյալ։ Ճգնաժամը հետեւյալն է։ Մարդը, որպիսի ինչ որ հերու ժամանակներում անասելի, մենք դրա արձագանքները ստացել ենք որպես այսպես տարբեր պատմություններ դրախտի մասին։ Գտնվում էր բացարձակ ներդաշնակության մեջ, ինչ որ մի ներդաշնակ աշխարհում։ Բայց այդ մարդը մի կողմից երջանիկ էր, որտեղ ներդաշնակ էր, մեծ ջերմության մեջ էր ապրում եւ այլն, ներդաշնակության այդ բոլոր դրական կողմերը, երանելի կողմերը ուրեմն ճաշակում էր, բայց մյուս կողմից նա չուներ այնպիսի բանականություն, ինչպիսի այսօրվա մարդը, նա չուներ ստեղծագործական ունակություններ, աշխարհաճանաչողության ունակություններ եւ այլն, այդ բոլորի համար նա դուրս նետվեց ինչ որ մի զարգացումների հետևանքով դրախտից, այդ ներդաշնակության պայմանից եւ ստիպված էր
ուրեմն իր կյանքը ապահովելու համար կատարելագործեր, կատարյալ ավելի ու ավելի դարձներ այդ բոլոր որակները, որը թվարկեցին։ Ուրեմն բանականությունը, ստեղծագործական ունակությունները, կամքը եւ այլն, տասնյակ պարամետրերով մարդը սկսեց կամ հարյուրավոր, հազարավոր, այսպես ասում եմ, սկսեց զարգանալ, բայց միևնույն ժամանակ ավելի ու ավելի շատ էր կորցնում ներդաշնակության զգացումը։ Նա զգում էր, որ մի բան այն չի, հենց որ նա դուրս մղվեց այդտեղից, փնտրտուկը սկսեց սկզբից շատ ուժեղ այդ ներդաշնակության, հետո գնալով թուլանում էր, որտեղ նա տարված էր այդ բոլոր բաներով, զարգացնում էր այդ ամենը, հետո գնալով ավելի ու ավելի շատ էր խեղդում այդ աններդաշնակության զգացումը։ Մարդը զգում էր, ինչ որ բան այն չի աշխարհում եւ իր մեջ, բայց ինչը այն չի, միշտ գտնում էր երկրորդական պատասխաններ։ Այսինքն թվում էր, թե այ հարստությունը այնքան չի, մի քիչ ավելանա, ուրեմն ամեն ինչ նորմալ կլինի։ Կամ ինչ որ հաճույքներ կան, որ ինքը դեռ չի ճաշակել, այ դրանք էլ ճաշակի ամեն ինչ նորմալ կմնա։ Կամ այս կամ այն կնճիռը լուծի, նորմալ կլինի։ Բոլորը լուծելով գնում էր եւ միևնույնն է ինքը տարապանքի մեջ էր, ինքը իրեն զգում էր բկկտված, ինչ որ բան այն չի։ Սա հենց այդ սկզբնական մղումն է դեպի ներդաշնակություն փնտրտուկը, որը մարդուն ստիպում է այդ արդեն շատ ավելի կատարյալ վիճակում, արդեն այդ բանականությամբ, այդ ամենով գնալ դեպի ներդաշնակության փնտրտուկ։ Սրա մեջ մի մեծ գաղտնիք կա, փաստորեն տիեզերական գաղտնիք։ Սա տիեզերական էվոլյուցիայի ինչ-որ մեխանիզմ է, որը կարծես մեզ քիչ թե շատ հայտնի է դառնում ուրվագծում է։ Ուրեմն այսօր մարդը հասել է աննախադեպ բարձունքների այդ ստեղծագործական, կամային եւ այլ ունակությունների շրջանակում։ Հազար ու մի բան կարող է, կարծես թե այն աստվածային բնույթը, որ մարդուն վերագրում են, առարկայական է դառնում, որտեղ մարդը մտնում է իր բնության մեջ, բնության այնպիսի կետերի մեջ, որ կարծես թե անասանելի հեռու է եւ դառնում է շատ վտանգավոր էակ, որտեղ ինչը փոխում է իր այսօրվա վիճակում է, աններդաշնակ վիճակում է փոխում։ Եվ փոխում է շատ բաներ ավելի արագ, քան ունակ է հասկանալ, թե փոփոխությունը ինչի է բերում, ինչի կարող է հանգեցնի։ Եվ մարդը դառնում է գնալով ավելի ու ավելի վտանգավոր, թե ինքը իր համար, թե աշխարհի։ Մյուս կողմից, ուրեմն, այսպիսի մի պարադոքսալ վիճակ է ստեղծվել։ Մի կողմից այդ մարդը այդ աններդաշնակության հետևանքով մի մեծ ծարավ ունի, շատ ավելի կատարյալ հասարակարգի, ավելի կատարյալ մարդու։ Եվ այդ փնտրտուկը չի դադարում։ Բայց մյուս կողմից այն մեխանիզմները, որ ինքը ստեղծել էր մարդը, որպեսզի ինքը այդպես զարգացող դառնա, իսկ ինչպիսին են այդ մեխանիզմները։ Նա դրա հիմքում դրված էր մի բան։ Մարդը իր բոլոր ունակությունները օգտագործում էր, որ հոգա իր պահանջները, ուտելիքի, տիրելու, ուրեմն հակառակ սերի հետ շփվելու եւ այլ, այդ բոլորը, այսինքն ինչը որ կա կենթանական աշխարհում եւ ինչը բնորոշ է մարդուն որպես կենթանու, առաջինը նա դա էր հոգում, դա էր փորձում ստեղծել եւ մեխանիզմներ ստեղծեց, որ ինքը դա կարողանա ուրեմն իրականություն դարձնել։ Այդ մեխանիզմը հետեւյալն էր, որ մարդը պետք է ձգտի անդադար, դա հաճույքների շրջանակն էր, դա ուրեմն անհրաժեշտ բաների եւ հաճույքների շրջան հաճույք ստանալ եւ դրա համար պետք է կուտակի հարստություն, դրա համար հարստության ստեղծման ուրեմն մեխանիզմները ավելի ու ավելի կատարյալ դարձան, որ մեկը մյուսից այդ հարստությանը ձեր չտա։ Մարդիկ իրար մեջ մտան բախումների մեջ, որովհետեւ այդ մեխանիզմների շնորհիվ, որտեղ այդ մրցակցություն էր ենթադրում, որ ամեն մեկը ձգտի ավելի ու ավելի կատարյալ դառնա եւ վերջը ստացանք այն աշխարհը, որը ստացանք։ Այսինքն հիմա ամեն մեկը ձգտում է այսօրվա աշխարհում հիմնական քաղաքակրթական մոդելը, որ դրված է, ուրեմն կուտակի հարստություն եւ ստանա հաճույքներ եւ դրան հասնելու համար երկրներին պատերազմ են հայտարարում, կարող են ավիրել մի ինչ-որ հսկայական տարածքներ, օրինակ ինչպես հիմա Մերձավոր Արևելքում կատարվում են այդ բաները, որպեսզի լուծեն ինչ-ինչ խնդիրներ, տնտեսական հնարավորություններ նոր ստանալու համար։ Եվ հասարակություններն էլ բզկտված են մինչև վերջ։ Մարդը հասված է ատոմար վիճակի, ամեն մեկը մյուսի դեմ պատերազմում է, իրարից ինչ-որ բան խլելով եւ այլ։ Այսպիսի վիճակ է։ Ուրեմն մի կողմից այդ վիճակին է հասցված հասարակությունը, մյուս կողմից մարդիկ զգում են, որ սա անթույլատրելի է, պետք է կանգ առնել։ Կարծես թե կանգ առնելու տարրական մի բանաձև կա։ Ես հիմա այդ տարրական բանաձևը ասեմ։ Մարդկությունը հասել է այն մակարդակին, որ իր հզորությունները արտադրական, տնտեսական հերիքում են, որպեսզի բոլորը ունենան ուտելիք, ունենան տուն, ունենան բժշկական սպասարկում,
ունենան ուրեմն կրթվելու հնարավորություններ, այսինքն բոլորը ինչ որ անհրաժեշտ է մարդուն, այդ դրա այսպես բանական չափերով, որտեղ եթե ինչ որ մեկը սկսում է ախորժակներ միացնել, մի մարդուն էլ ամբողջ եզերքը չի երիքի, բայց եթե բանական ուրեմն բավարար լինելու, այդ ամենը հնարավոր է եւ թվում է, եկեք մարդկության ուրեմն եւ մարդկության 10-20% այսօր, իսկ գնալով նվազում է քանակը մարդկանց, եթե աշխատեն, ամբողջ մարդկության այդ ամեն ինչով կարող են ապահովել։ Հետևաբար այդ մնացած 80-90% մարդկության կարող է բուն մարդկային գործով զբաղվել, ստեղծագործել, աշխարհը ճանաչել, սիրել եւ այլ եւ այլ, այսինքն մարդկային էությանը համապատասխան գործունեությամբ զբաղվել։ Բայց ինչ որ մի բան թույլ չի տալիս դրան գալ, տարական բան է։ Ինչ է պատահել, եկեք բոլորս պայմանավորվենք, այդ 10-20%-ը ստուկներ չեն այդ աշխատողները։ Մեկին դուր է գալիս ուրեմն աճեցը գյուղատնտեսությամբ զբաղվել։ Այդ մարդու ստեղծագործական ոլորտն էլ նա է, նա սպասարկում է մարդկային այդ բանը։ Իսկ մյուսը, որ այդպիսի բաներով չի դակում, նա պիեզերք կտրնի, անմիջապես կապված չի տանիք ստեղծելու կամ ուտելիք ստեղծելու հետ, բայց նույնպես մարդկային ստեղծագործական մի այլ ոլորտ է։ Այսինքն մարդկությունը ի վիճակի այսպիսի բանի գալ։ Ուրեմն ի՞նչն է խանգարում մարդուն այդ բանին գալու։ Խանգարում են հենց այն մեխանիզմները, որ ինքը ստեղծել է, իսկ այդ մեխանիզմները իրեն պահում են այդպիսի վիճակում, որը մարդ-կենդանի վիճակն է։ Մարդ վիճակին է, որ Սայաթ Նովան ասում էր, «Իս մարդին», այդ մարդ վիճակին չի կարողանում մարդը գալ։ Իհարկե հազարավոր, միլիոնավոր մարդիկ մարդ վիճակում են։ Եվ նրանք կարողանում են պահպանել, բայց ամբողջ կյանքի մոդելը, հատկապես այն քաղաքակրթությունը, որ այսօր իշխում է որակում, որ մենք ավարտում ենք արևմտյան քաղաքակրթություն, նա ավիրում է մարդու մարդ վիճակը եւ թողնում է նրան այդ մարդ-կենդանի վիճակը։ Չնայած ազատություն է կարծես թե, երբ որ արևմուտքի ներկայացին այսպիսի բան ես ասում, նա վիրավորվում է, բայց մեզ մոտ ազատություն է, ուզում է սա ընտրի, ուզում է նա ընտրի, այո, բայց դու ստեղծել ես մեխանիզմներ կյանքի, որը մարդկանց 99%-ին բերում են մարդ-կենդանի վիճակում, պահում են այդ վիճակում։ Նա անդադար ձգտում է կուտակել հարստություն, ստանա հաճույքներ։ Իսկ այն մյուս իր որակների զարգացումը մնում է դուրս։ Այսինքն այստեղ մի խաբկանք կա այդ ամենի մեջ, եւ դա պետք է հստակ հասկանանք։ Խաբկանքը հետեւյալն է։ Թվում է թե այդ մարդու իրավունքների համակարգը, որ մշակել են, ուղղված է մարդուն, ասում են ամեն ինչ մարդու համար, մենք այնպես ենք անում, որ ժամանակից հասարակությունը սպասարկի այդ մարդուն նրա ազատ կյանքի դրսևորումը։ Բայց խաբկանքը կայանում է նրանում, որ կյանքի ամբողջականությունը ինձ ստիպում է, պարտադրում է, որ ես կենդանի լինեմ։ Այսինքն հաճույք եւ այլն։ Դուք կյանքի որ դրսևորումները նայեք, ինչ ֆիլմեր են այսօր նայում, ինչի մասին է խոսակցությունը, ուրեմն ինչ է ռեկլամվում եւ այլն, այդ ամբողջը ստեղծված է, որ ինձ պահի այդ վիճակում, կենդանի վիճակում։ Եվ դա ճեղքելու համար ըստ էության մարդու կարողությունները շատ սահմանափակ են։ Անհատը չի կարողանում, նա գերի է դառնում։ Հետևաբար այն մյուս համակարգերը, որ պետք է բարձրացնեին, հոգևոր միաբանություններ, ազգեր, իրենց ուրույն մշակույթը, ուրույն կարգով եւ այլն, դրանք վերացվում են, տարալուծվում են այս համակարգի միջոցով, որպեսզի պահպանեն մարդուն այդ ռոբոտացված, այդ մարդ-կենդանի վիճակում։ Ուրեմն մենք ունենք այս խոշորագույն խնդրեմը, որը բերել է նաև նրան, որ փնտրտուկը այդ խնդրեմի լուծումների բերում է բացարձակ ծայրահեղությունների եւ բախումների։ Իսլամի աշխարհը ավանդույթի զգացումը չի կորցրել։ Հիմա իսլամի աշխարհի բախումը արևմուտքի հետ կայանում է մի բանում։ Իսլամի աշխարհը ասում է դու մտնում ես իմ տունը այդ քո օրենքներով, իբր թե քաղաքակրթում ես։ Ավիրում ես ինձ, իմ ընտանիքը, իմ երեխային։ Այնտեղ մարդ չի մնում։ Ես դեմ եմ, որ դու այդ բան անես, հեռացի այստեղից։ Նա ասում է ինչ ես, ազատություններն ես ոտնահարում, դու ավտորիտար ես, դու հետամնաց ես եւ այլն, եւ սկսում է նրան պարտադրել։ Երբ որ նա տեսնում է ինչով կարող է այդ երևույթը պահել, բացում է տերորիզմից բացի նա ուրիշ զենք չունի։ Սա է տերորիզմի ստեղծման մեխանիզմը։ Բայց այդ ուրիշ բան, որ հենց որ դա այդ երևույթը երևաց, այդ աշխարհը արևմուտքի, որը պահպանում է քաղաքական մոդելի, նայեց ոնց հարմարացնի իր խնդիրներին, նաև իսլամական տերորիզմը եւ սկսեց այդ տերորիզմի տարբեր դրսևորումները, ուրեմն ձևավորել, ձևակերպել իր խնդիրները իրեն հարմարացնելու համար։ Այսպես շիլափլավը ավելի խառը դարձավ։ Եվ հետեւաբար հիմա մարդկությունը մի կողմից այդ խորը բախումների շրջան է մտնում, այն ժողովուրդները, որոնք համաձայն չեն ուրեմն այս աշխարհակարգի հետ, որի ընթացքում այդ հարստության
Արյուծի բաժինը գնում է դեպի արևմտյան երկրներ, որոնք մարդկության փոքրամասնությունն են, նրանք փորձում են այդ ստեղծած ֆինանսական եւ այլ համակարգերից ազատվել, նոր բախումներ են սկսվելու, հիմա արդեն մենք կանգնած ենք ոչ թե նույնիսկ դրա շեմին, ծավալուն բախումների շեմին են կանգնած, փլուզումների այդ համակարգերի եւ այլը, եւ դա շատ մեծ ցնցումների է բերելու։ Եվ դրա համար ինչից որ մենք հիմա խոսում ենք, եթե հանգած սրա մեջ ինչ-որ դեղատոմս կա, ինչպես ես փորձեցի պնդել նախորդ ուրեմն նիստին մեր, ուրեմն եթե սրան դեղատոմս կա, սա մեծագույն կարևորություն ունի, թե մեզ համար, որպես մարդկության մի հատվածի, եւ թե մարդկության համար, որտեղ ամեն մի հատված պետք է փնտրի իր պատասխանները այս խնդրի, որ համատեղ կարողանանք առանց մեծ ցնցումների եւ բախումների դուրս գալ, չնայած չի ստացվելու, այդ ցնցումներն են բերելու ավելի խորը ընկալման այս խնդիրների եւ այլն։ Եվ այսպես, ուրեմն այս ամենից ելնելով մենք ասեցինք, որ մեզ համար կարևորագույնն է հայքը, եւ հայքի սահմանում է ինչ որ չափով տվեցինք, որ հայքը դա մեր ուրեմն մինչև մեր եղած, ուրեմն մենք կարող ենք ասել հայության, բայց ես նույնիսկ դժվարանում եմ ասել, որտեղ մինչև մենք հայուտ դարանք հայ եւ նույնիսկ հայերեն սկսեցինք խոսել, ուրեմն այն մարդիկ, որ եղել են մինչև այն զարգացման գիծը, որ եղել է, սկզբունքների են ամբողջականությունը, որ հետո վերածվել է հայքի, արդեն շատ բաներ իրենց մեջ կրել են։ Ինչ տեսք ունի այդ սկզբունքը։ Այս սկզբնական օղակի համար, ես չգիտեմ, այդ երևի թե երբ որ մենք կդառնանք շատ ավելի կատարյալ եւ կփնտրենք, կգտնենք պատասխանները էվոլյուցիայի ամբողջ այդ ընթացքի ինչպես է գնացել մարդը, դրանից առաջ ինչ եղել, իսկ դրանից առաջ ինչ եղել, դրանից առաջ մենք կտեսնենք, որ այդ սկզբունքների ուրվագծերը կան դեռ այդ հինավուրց այսպես վիճակներում։ Այնպես որ ես նույնիսկ ոչ թե խոսում եմ 2.500 պատմության տարվա պատմության մասին, ոչ էլ 12,000 Ես նույնիսկ դա չգիտեմ, ես կարող եմ սահմանափակվեմ այստեղ 12-14 միլիարդով, ինչքան գոյություն ունի տիեզերքը, թե դրանից առաջ էլ այդ տիեզերքից դուրս, որտեղ Չարենցը մեզ միշտ հիշեցնում է, անէ աշխարհի քնքշությունը հին։ Այդ անէ աշխարհը ինչ է եւ դրա քնքշությունը ինչու է կայանում, այդ մենք գիտենք որ կա, բայց ինչպիսին է եղել, ոնց է եղել եւ այլն, ուզում եմ ասել, այդպես անծայրածիր բաների մասին ենք մենք խոսում հիմա։ Եվ ուրեմն, բայց այնուհանդերձ հայքը, ինչպիսին որ մենք այն պատկերացնում ենք, եկել է հասել է մեզ, որպես պատկերացում մի բանի, որ մենք բյուրեղացել ենք սերունդներով, բյուրեղացել ենք մեր պատկերացումները ներդաշնակության մասին, մարդու տիեզերքի մասին, դա դրել ենք ինչ-որ սկզբունքների, ինչ-որ չափու ձևի, ինչ-որ մեր պատկերացումների վերևի, ներքևի, լույսի խավարի եւ այլի մասին, այդ ամբողջականությունը մենք անվանում ենք հայք։ Եվ երբ որ մենք այդ հայքից շեղված ենք, երբ որ այդ պատկերացումների շրջանակից շեղված ենք, ընթացիկ կյանքը երբ որ շեղում է մեզ, մենք դա զգում ենք որպես մի բան այն չի աշխարհում։ Իսկ այդ մի բան այն չի, հայքից շեղումն է։ Ուղղակի ամեն մի սերունդ ինքը իր ձևակերպումն է տալիս այդ հայքի, այդ սկզբունքների հիման վրա, որտեղ դեկորները հափոխվում են։ Դեկորները ասելով, տրեխը փոխարինում ենք չգիտես ինչի, ինչ կոշիկով, ուրեմն ավանակի փոխարեն նստում ենք, ասենք թե ժամանակակից ավանակի բենտլիի վրա, եւ ուրեմն երջանիկ ենք, որ այսպիսի մեծ ուրեմն նվաճումներ կան, մինչդեռ մարդկային էության հետ ինչ է կատարվում, դա կարևորագույն խնդիրն է եւ այն հասարակությունը, այն տիեզերքը, որը մարդը ձևավորում է, ստեղծում եւ այլն, այստեղ կարևորագույն հարցերն են պատասխանները։ Ուրեմն հայքը, որ մենք փնտրում ենք, այդ դա է, բայց մենք պետք է իմանանք մի բան է։ Մենք զգում ենք հիմա, որ շեղված ենք ու խեղված ենք այն հայքից, որ եթե մենք կարողանանք այն իրականացնենք, ուրեմն այստեղ, բայց այս կյանքի համար, արդեն դա մեր զարգացման փուլն է, այս կյանքի համար, ուրեմն մենք կտանք մեր պատասխանը եւ քանի որ ես ասացի, որ մարդկությունը եկել կանգնել է արդեն մի շեմին, որ շատ այսպես բան է դարձել արդեն, կարևոր դարձել հնդրտուկի ճանապարհը դեպի այդ ներդաշնակությունը, հակառակ դեպքում մարդը սպառնում է ոչնչացնել ինքը իրեն, կյանքը, տիեզերքը, մի խոսքով, շատ բան կարող է մարդը ոչնչացնել եւ այդ շեմին, դրա շեմին շատ կարեւոր է, որ հենց հիմա արդեն մենք կարողանանք այդ բանի պատասխանները տալ։ Այդտեղ մեզ օգնական է հայքը, որտեղ դրա ուրեմն ձայնը մենք անընդհատ լսում ենք, հազար մի բաներ, դրսևորումներ են, մենք զգում ենք, որ սա այն ինքն է, իսկ այս մնացած բաները ոչ մի կապ չունեն դրա հետ։ Այդ զգացումն էլ տված է, բայց մենք պետք է արդեն ոչ միայն զգանք, մենք պետք է բանականությամբ դա տեսնենք եւ պատրաստ լինենք գործելու, որպեսզի կյանքը բերենք ուրեմն այդ վիճակին։ Եվ այսպես այն հայքը,
որը մենք փնտրում ենք, մենք ուրեմն փնտրում ենք դա որպես պատասխան այս մարտահրավերներին, որպես մի գործիք, որը հնարավորություն կտա մեզ այս կյանքի այս հատվածը անցնել առանց լցումների եւ դեպի ներդաշնակություն, դեպի հայք փաստորեն։ Ինքը եւ ինչ որ իմաստով անցյալում ստեղծված մի բան է եւ ապագա է։ Այդ ամեն սերունդ կերտում է իր նոր հայքը, որը ուրեմն այդպես կապված է բոլոր նախորդների հետ, մի ամբողջականություն է կազմում իր սկզբունքների մեջ։ Հիմա այսօր այդ հայքը ուրիշ պահերել ունի։ Նախորդ անգամ մենք խոսեցինք ռացիոնալ, իրացիոնալ հարթության մեջ, ուրեմն այդ հայքի դրսևորումների մասին, ասել ինչ ենք հասկանում ռացիոնալ ասելով եւ իրացիոնալ։ Ռացիոնալ դա նշանակում է այսօրվա աշխարհի աչքերով որ նայում ենք, մենք ուզում ենք հասկանալ, այդ հայքը մեզ ինչ է տալու, որտեղ այսօրվա աշխարհի հիմնական հարցերից մեկը այն է, թե այս բանը մեզ ինչ է տալու, եթե նա բան չի տալու, ում է պետք։ Ուրեմն ցավալի հարցադրում է, որտեղ մարդը շատ ավելի բարձր է եկե ուրիշ հարցերով պատասխան է պետք է տա, բայց այսօր ռացիոնալ հարցը դա է։ Եվ մենք պարտավոր ենք այդ հարթության մեջ էլ խոսել, որտեղ ոչ թե ինչ որ կատարյալ մարդկանց ենք փնտրում, արդեն սրբեր դարձած եւ այլը, այլ մենք պետք է խոսենք բոլոր մարդկանց հետ, որտեղ մարդը ինքը բացարձակ բարձր աստվածային էակ է, որը ընթացիկ դրսևորումների մեջ շատ ավելի ցածր է դրսևորումները, բայց նա ճանապարհին գտնվող էակ է եւ այդ բարձրագույնի պետք է հասնի։ Ինչ որ հարց կա։ Հիմա մենք ռացիոնալ հարթության մեջ ասեցինք հետևյալը։ Առաջինը, որ եթե մենք այդ հայքը, որը առաջարկեցինք այսօրվա հայքը, առաջին հերթին դիտարկել այսպես, աշխարհում ապրող բոլոր հայերի ամբողջականությունը։ Ասեցինք, որ այս ցեղասպանության 101-ի շեմին մենք փորձենք այդ ամբողջականությունը նորից ձեռք բերել։ Ձեռք բերել թե ինքներս մեր մեջ, թե մարդկությանը դիմենք խնդրանքով, որ նրանք հարցնում են իսկ ինչ պետք է անենք 101-ի հետ կապված, եւ մենք պատասխանը մեր տալիս էինք երկու հայտնի պատասխաններ ուրեմն ճանաչել եւ հայրենիքը վերադարձնել։ Բայց ես նախորդ անգամ ասացի եւ բոլորիդ խնդրում եմ, որտեղ հիմա այդ համաժողովը սկսվում է, այդ համաժողովի ժամանակ նորից արծացվելու են այս երկու հարցը, որ հայերի պահանջը սա է եւ հերթական անգամ այդ ասել եմ, որ այդ պահանջը իրականանալի չի եւ այլ եւ այլ։ Մեզ պետք է բոլորս բարձրաձայնենք, որ մենք երրորդ բան ունենք կորցրած եւ ուզում ենք այդ երրորդ բանը ձեռք բերել։ Մենք կորցրել ենք որպես մեկ ամբողջականություն ապրելու հնարավորություն։ Եվ դրանով մենք կորցրել ենք այն ինչ որ կոչվում է հայք, դրա շատ կարևոր գծերը։ Եվ կարող ենք իսպար կորցնել, առայժմ այնպես չենք կորցրել, որ կորցրած է վերջ, բայց ուրեմն հայքը տարալուծվում է, այդ մարդիկ կորում են մեզ համար։ Նրանք իրենց ֆունդամենտալ սկզբունքները հոգու մեջ պահպանում են, բայց չգործելով որպես հայ, ուրեմն մենք շատ բաներ մշակույթից եւ այլ հոգեկերտվածքից կորցնում ենք։ Հետևաբար մենք պետք է որոշենք որպես հայք ապրել եւ դիմենք բոլորին աշխարհին էլ, որ մենք ուզում ենք ապրել որպես մի ամբողջականություն։ Սրա վերաբերյալ ես մի քանի բառով ասացի նախորդ նիստին, չեմ ուզում խորանալ, հետագայում ուրեմն եթե պետք լինի, սա շատ կարևոր նյութ է եւ կխորացնենք ինչպես ենք դա անում։ Չնայած հայքը նկարագրելով այդ հայքը որպես մի ամբողջականություն, ես դրա պատասխանների մի մասը ուրեմն կներկայացնեմ։ Եվ այսպես, ուրեմն մենք մեզ համար շատ կարևոր ենք, եթե այդ ամբողջականությունը լինի, մենք խոսել ենք, թե այսօրվա կյանքում, առարկայական կյանքում, ինչ հզոր ուրեմն թրիչ կարող ենք ունենալ բոլոր բնագավառներում, տնտեսության, գիտության, կրթության, մշակույթի եւ այլը, որտեղ դա ունիկալ հնարավորություններ է տալիս բոլոր բնագավառներում։ Եթե պայմանական եմ ասում 10 միլիոնանոց, որտեղ մենք դեռ չգիտենք ինչքան ենք, ոնց ենք եւ այլը, ուրեմն այդ 10 միլիոնանոց հայքը ձևավորել է, ուրեմն առաջինը հայքը 10 միլիոն հայությունն է, որը փորձում է ապրել ամբողջական կյանքով։ Ինքը իր մեջ վճռական հաստատում է դա եւ փորձում է դա իրականացնել։ Երկրորդ պահը դրա հետ կար, ես ցույց տվեցի, թե ինչքան կարեւոր է դա աշխարհի համար, որտեղ օրինակ այդ հայքի ունակությունները, հնարավորությունները վստահության շրջանակներ ստեղծել տարբեր ազգերի եւ պետությունների իրար մեջ խոսելու։ Եթե հիշում եք, ներկայացրեցի, որ ամեն տեղ մենք ապրել ենք, շատ իրախտապարտ ենք եղել այդ ժողովուրդներից, ցեղասպանությունից հետո եւ ամեն երկրում, որը մեզ հնարավորություն է տվել ապրել ենք որպես այդ երկրի հավատավոր զավակներ եւ ձեռք ենք բերել նրանց մշակույթը, նրանց ուրեմն աշխարհի եւ մարդու մասին պատկերացումները եւ այլը։ Դառնալով կրողը թե նրանց պատկերացումների,
թե հայ լինելով մեր պատկերացումների։ Հետևաբար հայության ուրեմն երկու կարևորագույն հնարավորություններ։ Մեկը հայության ամբողջականությունը կարող է վստահության այսպես շրջանակներ ստեղծել, որ մի ժողովուրդները մյուսների հետ խոսեն, իսկ այսօր այդ խոսակցությունը չկա, վստահություն ընդհանրապես չկա, եւ ուրեմն սա մի կարևոր այսպես հնարավորություն է, եւ երկրորդ կարևոր հնարավորությունն է, որ հայությունը իր ամբողջականության մեջ եթե հավաքվեց իր իմաստուններով այսպես ասեմ, դա կլինի մարդկության առաջին ընդհանուր ժողովը ոնց է, որտեղ ամեն եկողը իր հետ բերելու է Արգենտինայից եկողը Արգենտինայի, Իրանից եկողը Իրանի եւ մյուս ժողովուրդների պատկերացումները աշխարհի ինչպիսի լինի, նրանց երազանքները եւ այլն։ Եվ մենք կարող ենք առաջի խորքային եւ անկեղծ կոնֆերանսը կազմակերպել, որտեղ եթե ուղղակի հրավիրում ես այդպես, չի ստացվում, մինչև այսօր բոլոր քաղաքակրթական երկխոսությունների մարդկության կազմակերպած ուրեմն օղակները չեն տվել այդ հնարավորությունը, որ մարդիկ իրար հասկանան։ Եթե այդ հասկացումը լիներ, այսօրվա իսլամի եւ ուրեմն քրիստոնեության պայմանականացեմ կամ իսլամի եւ արևմտյան քաղաքակրթական բախումները շատ վտանգավոր բախումները չեն լինի այս վիճակում, որ կա։ Սա ուրեմն այն հնարավորություններն էր, որ ստեղծվել են։ Իսկ հիմա նորից անդրադառնանք այն խնդրին, թե հայքը ինչպես եւ ինչ կարող է լուծի, արդեն ասեմ այսպես, ռացիոնալ իրացիոնալ հարթության մեջ անցնել։ Այսինքն ռացիոնալ իրացիոնալ որ ասում, իրացիոնալ պահերն են մտցնելով այդ բանի մեջ։ Որն է իրացիոնալ պահը։ Ես ասացի, մարդկությունը չի կարողանում այդ քայլը կատարի եւ անցնի ներդաշնակ վիճակին։ Չնայած կարծես թե կան ակնհայտ բանաձևեր։ Մի հատ ակնհայտը ներկայացրեցի։ Հազարավոր ուրիշ բանաձևեր երևի թե կան, մարդիկ որ նստեն մտածեն, կգտնեն եւ անցումը կազմակերպենք, եւ մարդենք հասկանում են, իրար հետ խոսենք, պայմանավորենք եւ անցնենք։ Ամբողջ մեխանիզմները դրան կաշկանդում են, չեն թողնում այդ անցումը կատարել։ Հայքը կարող է ի սկզբանե այդպիսի հնդրտուկի մեջ լինել եւ իրեն ստեղծել որպես այդպիսի համակարգ։ Ես ասացի, որ հայքը երկու իմաստով ճերմակ թուղթ է։ Մի իմաստը նա էր, որ այդ հայքը քանի որ չկա, եւ այդտեղ չկան նախագահներ, կուսակցություններ, օլիգարխներ, աղքատներ, չքավորներ, մուրացկաններ եւ այլ այդ ամենը չկա, այսինքն մարդիկ այդտեղ գալիս են որպես մարդ, որոնք պատրաստ են ստեղծագործելու, բոլորը միասին։ Մենք կարող ենք ստեղծել այնպիսի համակեցության օրենքներ, ձևեր, այնպիսի մարդկային դրսևորումներ, որը ուզում ենք։ Դրա համար պետք է սկզբից խոսենք, բայց խոսենք իրականացնելով, որտեղ եթե գիտնականները հավաքվեցին, խոսեցին գիտությունից, լավ կլինի որ նրանք այդ բաները, որ խոսում են, նաև սկսեն ստեղծել, ձևավորել, նաև իրենց պատկերացումները, թե այդ համակարգերը ինչպես են առնչվում մյուս համակարգերի հետ մարդկության։ Ուրեմն այդ մի իմաստով ճերմակ թուղթը։ Երկրորդ իմաստով ճերմակ թուղթը նա էր, որ քանի որ մարդ կենթանու համակարգի համար ստեղծված հիմնական այսօրվա հասարակության հիմնական համակարգերը դատարան, դատախազություն, հարկային տեսչություն եւ այլն, այդ բոլորը ուրեմն կան այդ երկրներում, որտեղ հայերը ապրում են։ Ամերիկայում կա, Ռուսաստանում կա, որտեղ ապրում են հայերը, ուրեմն բոլոր երկրներում կա։ Ուրեմն մենք երկրորդը չենք ստեղծելու հայքի համար, եթե նույնիսկ Ամերիկայի հայությունը, Ռուսաստանի հայության, Իրանի հայության եւ Հայաստանի հայության միասին երզգում է որպես հայք, այդ հայքը իր ապրելու, ստեղծագործելու, ուրեմն կյանքի հյուսվածքը կազմակերպելու հնարավորությունները դիտելու է ոչ թե դաշտը, ոչ թե պետք է մտածի թե ինչ անեմ դատարանի հետ, որտեղ ամերիկյան դատարանը այդ հայը որպես իր քաղաքացի դատելու է, եթե նա սխալ լինի, մյուսը մյուսին եւ այլն։ Իսկ այդ հայքը մտածելու է արդեն այդ մարդու մարդ աշխարհի, մարդկային որակներին ուղղված աշխարհի, ոնց կազմակերպի այդ աշխատանքը, այդ բանը։ Այսինքն հայքը ի սկզբանե ստեղծվում է որպես մարդկային կամ մարդ աստվածային երևույթ, այսպես ասեմ ես։ Մենք նայում ենք այդ բնակավարը, մենք նայում ենք ինչպես զարգացնել դրա գիտությունը, կրթությունը, ուրեմն արդյունաբեր, այսինքն ստեղծագործ բաներ, ինչպես անել ուրիշ բաները արդեն կան։ Այդ երկրորդ իմաստով է, ուրեմն այդ ճերմակությունը կա դրա մեջ։ Եվ հիմա ուրեմն մենք եթե հաշվի առնենք նաև երրորդ հանգամանքը այս գործի։ Երրորդ հանգամանքը հետևյալն է։ Իհարկե բոլոր ժողովուրդները այդ իմպուլսները թե ինչպիսին էր ուրեմն իրենց հայքը, իրենց վիրքը, իրենց
մյուսը, ամեն մեկը ուրեմն իր մասին իմպուլսներ ստանում է, խորհրդանշող շատ բաներ ունի, ինչպես եւ մենք ունենք, եւ ամեն անգամ հայացքներս երբ որ գնում այդ բանին հիշում ենք, ով ենք մենք, որտեղից ենք գալիս, ուր ենք գնում, այդպես հիշեցնում է։ Այդպես է ուրիշ ժողովուրդն է։ Բայց ելի մենք մի ունիկալ հանգրվան ունենք մեր այս նորագույն պատմության մեջ։ 88 թվականին մենք հայտնվեցինք մեկ էլ հայք վիճակում։ Շատ-շատերը մոռացել են շատ բաներ այդ ամիսների առաջին, միգուցե կես տարի, մի տարի այդ մաքրագույն վիճակը երևի մի այդքան տևեց, հետո սկսեցին աղավաղումները եւ այլ, խնդիրը դա չի։ Բայց շատ կարևոր մի վիճակ էր։ Վիճակը այսպիսին էր։ Բոլորը բոլորին սիրում էին եւ բոլորի կողմից սիրված էին։ Այսինքն ինքը համ սիրում էր, համ սիրված էր։ Բոլորը բոլորի մասին մտածում էին։ Ամեն մեկը պատրաստ էր իր տան պատը քանդել եւ գնալ կառուցել մի տեղ, որտեղ փախստական կա, կամ մեկի տունը, չգիտես ինչ բանում է հայտնվել։ Այսինքն մարդը տանում էր իրենից դեպի աշխարհ, ամեն ինչ նյութականի հետ բացարձակ այդ իմաստով կապված չէ։ Ես հազարավոր մարդի գիտեմ, որ մինչև այդ պայմանական ցեխավի կամ կաշառակեր կամ չգիտես ինչ են եղել եւ լրիվ ուրեմն սննկացան, այդ ամբողջ փողերը ծախսեցին, որովհետեւ այդպիսի դեր ժամանակը, այդպիսի դեր մարդը։ Ուրեմն այդ մարդը ապրում էր այսօրվա ռացիոնալ աշխարհին բացարձակ հակառակ սկզբունքներով։ Միգուցե այդ կարճ տևեց, բայց մենք տեսանք, որ դա հնարավոր է։ Մյուսներին պետք է ապացուցես։ Նա չի տեսել այդ բանը։ Ուրիշ ժողովուրդներ են ունեցել շարժումներ եւ այլ, աչքերիս առաջ է օրինակ Ուկրաինայի այս վերջի շարժումը։ Իհարկե այդպիսի շարժումները մաքրելու բան ունեն, բայց եթե հատվածային է դա, այսինքն Ուկրաինայի մի հատվածը մտավ այդ շարժման մեջ, մյուս հատվածը դեմ էր։ Դա թույլ չի տալիս ժողովրդին գալ այդ վիճակին։ Հակառակի հետ բերում է հազարավոր շատ տխուր կնճիռներ։ Դրա համար մերը այդ իմաստով ունիկալ էր, ամբողջական էր։ Բոլորը մասնակից են եւ մենք այդ որակները մարդու տեսանք։ Մենք տեսանք, որ մարդը սկզբունքորեն հնարավոր է։ Դա շատ կարևոր զգացում է, եթե դու գիտես, որ դա հնարավոր է, ուրեմն դու ուզում ես նորից դա կրկնել։ Մյուսները չգիտեն, ասում են հա լավ արես, խոսում, բայց հեքիաթ է էլի։ Այո, այս որ ասում եմ ռացիոնալ, ամենը ինչ վերաբերում է ապագա աշխարհի կառուցմանը, այսօրվա աշխարհի տեսակետից իրացիոնալ է։ Այդտեղ մեծ վտանգ կա, խոսում ես, մարդը համարվում է իրական չի, դրա համար դա երբեք իրական չի դառնա։ Պետք է հավատաս, որ դա իրական է։ Պետք է տեսնես այդ իրական լինելը։ Հիմա մենք հայքի մեջ ունենք այդ պահները։ Ոչ միայն Հայաստանի հայությունն է, ուրեմն այդ ամենը տեսեկամ Արցախի, այլ ամբողջ հայությունը եկել էր այդ վիճակին, որտեղ այստեղ խոսել ենք դրա մասին։ Պարզվեց, որ օրինակ Լեհաստանում 300,000 հայ կա, որտեղ Լեհ մտավորականը իր համար պատվավոր էր համարում հայ լինելը, փնտրում էր իր նախնիների մեջ ինչ հայ կա, որ այդ ասի հայ, ես հայ եմ, որտեղ դա մի զարմանալի վիճակ էր մարդկային, զարմանալի որակ էր, եւ ինչպես հիմա խայտարակ որակ է։ Հիմա էլ հակառակ վիճակում ենք հայտնվել, որտեղ ամոթալի մի երկիր ունենք Հայաստանում, ուրեմն եւ շամություններ։ Շատ լավ, ես նկատի ունեմ այսօրվա կյանքը, մենակ իշխան։ Ինչպես? Դա տոշներն հենց ասում են, լավ չէ, չէ, ես ինչի համաձայն չեմ, որտեղ ցավոք սրտի որակները երբ որ կորցնում են մարդիկ, դա համատարած է, այդ իհարկե ուրեմն լուսավոր իշխանավորը միշտ բերում է շատ մեծ եւ դրական փոփոխություններ։ Այդ իմաստով երևի թե համաձայնում են ճիշտ է, բայց այն ավերը, որ կատարվել է, ոչ միայն իշխանավորների մեջ է, այլ ամբողջ հասարակության մեջ եւ շատ մարդկանց մեջ մտել են այդ կնճիռները։ Հիմա խոսքը գնում է արդեն այս որակի հաղթահարման մասին եւ նոր որակների հաստատման։ Հիմա մենք պետք է կարողանանք այդ ուրեմն համակարգը ստեղծել։ Ես մի քիչ ուզում եի խոսել, ուրեմն այն կառավարման համակարգերից, որ հայքը կարող է սկսել իր գործերը կառավարել։ Եվ այդ կառավարման համակարգերը ուրեմն շատ կարևոր են, որտեղ փաստորեն պետք է հասկանանք, լավ, խոսեցինք լավ, իսկ հետո ինչ ենք անում։ Հետո հատուկ տիպի խոսակցություններ ենք անցնում, որոնք արդեն բերում են նրան եւ որ պարզել թե ինչ ենք ուզում անել եւ այդ բանը կատարել, կյանքի կոչելը։ Դա արդեն վերածվում է կառավարման համակարգի, ուրեմն
ինչ մոդելներ են առաջարկում։ Ես մեկ-երկուսը կառաջարկեմ բացարձակ ոչ որպես մի բան, որը պետք է հենց դա լինի, որ մյուսներս էլ մտածենք, ուրեմն դա ընդունենք կամ քննադատենք։ Ուրեմն, եթե ինչ-որ բան ընդունելի է, եթե քննադատելու բան կա, անպայման է, ուրեմն լավագույն ձևը հետևյալն է, առաջարկել մի ավելի կատարյալ համակարգ, ես նախորդ մեր հավաքներին ասեցի, այ դա լինի նոր մշակույթը մեր գործունեության։ Միշտ ձգտենք ոչ թե ասել դիմացինին ոչ, այլ ասենք այս մի ձևը կարծես բավականաչափ արդյունավետ է թվում եւ անցնենք ավելի այդ արդյունավետ ձևերի։ Այդպիսի ստեղծագործական մթնոլորտ ստեղծենք։ Ուրեմն վեցնենք մի բնագավառ կյանքի, այդ կյանքի բնագավառից խոսենք, հետո մեկ-երկուսի մասին ես հատուկ կասեմ։ Վեցնենք մի բնագավառ, որ համ հատուկ է ուզում խոսեի, համ այսպես բնագավառ է։ Վեցնենք կրթության բնագավառը։ Մենք գնացինք ուրեմն աշխարհի հետևից այդ կրթության բանի, Բոլոնյան համակարգ եւ այլ, բավականին խոշոր հարվածներ հասցրեցինք մեր եղածին։ Եղածը կար ինչ-որ չափով, մենք ինչ-որ դժգոհություններ ունենք, ինչ-որ ուզում ենք կատարյալ ավելի դարձնենք բան, բայց փոխարենը խփեցինք եւ գլորեցինք արևմտյան քաղաքակրթության բավականին ցածր մակարդակին այդ բաների, որտեղ այնտեղ ուրեմն սկզբունքը ընտրության ոչ թե այն էր, որ բոլոր մարդկանց բարձրացնել հասնել, այլ կոպիտ ասած շնորհքդ ինչքան է, որպես մասնագետ, որ կարողանաս այդ բանի մեջ, մեքենայի մեջ ծառայես, այդ շնորհքդ հայտնաբերել, եթե շատ է, շատ լավ, քեզ կատարյալ մասնագետ են դարձնում։ Մեր մշտական մղումը, օրինակ հայքի տրամաբանության մեջ, միշտ ամբողջագետ լինելն է, ոչ թե ամենագետ, դա հնարավոր չի, այլ ամբողջագետ, այսինքն ամբողջի մասին պատկերացում ունենալ։ Եթե ամբողջի մասին ունես պատկերացում, ուրեմն շատ լավ մասնագետ կարող ես լինել որևէ ոլորտում։ Եթե չունես ամբողջի մասին, քո մասնագետը ուղղակի մասնագիտական գիտելիքները չարիք կարող են դառնալ, որտեղ դու նեղ ուրիշ բաներ չիմանալով, չպատկերացնելով կապերը եւ այլն, դու կարող ես խայտարակ երևույթների բերես քո գործունեությանը։ Հիմա ինչպիսի լինի հա, ես կարծես թե շատ լավ։ Ես հիմա ցավալը լավ, հիմա ես մի 5 րոպե կավարտեմ եւ մնացած արդեն հարցերի որ բանախոսը երկար եւ այսպես ուրեմն բայց հետաքրքիր է մենք մի րոպե պատկերացրեք որ փորձում ենք ստեղծել դրա կառավարման համակարգը, պատկերացրեք, որ մենք ձեզ հետ միասին հիմա նստում ենք գրում ենք Հայաստանի լավագույն 10 ուսուցիչների անունները։ Ինչպես մենք գիտենք։ Եվ այդ 10 ուսուցիչներին վաղ հրավիրում ենք այստեղ եւ խնդրում ենք, որ նրանք խոսեն մանկավարժական խնդիրներից։ Պարզ է, որ նրանց պատկերացումները այդ դպրոցի մասին, մանկավարժության մասին եւ այլն էապես ավելի խորն են եւ բարձր, քան այն կառավարիչների, որ այսօր կառավարում են այդ բնակավարը։ Նրանք ասեն ինչ-որ մտքեր, մենք ինչ ենք անում, այստեղ ինչ-որ տեսագրվում է եւ այլն, հետո ինտերնետում տեղադրվում է, այսինքն բաց են այդ քննարկումները։ Եվ մարդկանց կոչ ենք անում, որ այդ քննարկումներին մասնակցեն։ Այսինքն, եթե դա լավագույն ուսուցիչներն են, ապա ուսուցիչների մի հսկայական զանգված կմտնի այդ քննարկումների մեջ։ Կմտնեն նաև մտավորականներ, գիտնականներ, գրողներ եւ այլ, այս ուրեմն բոլոր այն մարդիկում հետաքրքրություն այդպես ուրեմն դիալոգի սիստեմ կստեղծվի։ Եվ մարդկային մի հսկայական ամբողջականություն, դա պետք է կարգավորել որպես այսպես տարբեր օղակներ արդեն ունեցող մի համակարգ, կսկսի քննարկել այն խնդիրները որ կա, եւ երբ որ նրանք գան ինչ-որ եզրակացությունների, ասենք թե ծրագրերը այսպեսին պետք է լինեն, դպրոցի նպատակը այսպեսին պետք է լինի, դպրոցի կառուցվածքը այսպեսին պետք է լինի եւ այլն, դա արդեն կլինի մի հատ բավականին լուրջ շերտ հասարակության մեջ, որը ուրեմն այդ բանին եկել է, նա արդեն այդպես այդ բանին կնայի պրոֆեսիոնալ եւ մեծ ազդեցություն կունենա այդ ամենի վրա։ Այստեղ երկրորդ շատ կարևոր բանը կա, ինչը մենք տեսել ենք 88-ից, ես 88-ը պատահական չգրեցի, դա մտնում է որակների մեջ։ Ուրեմն դա ընդհանուր այդ մարդկանց ստեղծագործությունն է։ Այդ մարդիկ բոլորը տարված են, որպեսզի այդ բանը լինի այդպես, ինչին իրենք գալիս են։ Դրան շատ դժվար է այդ բյուրոկրատական համակարգերին դիմակայելը եւ այլն, չի էլ բյուրոկրատացի։ Եվ մարդիկ արդեն բոլորը թե մասնակից են այս ամենին լինում, թե ուրեմն կարող են մասնակիցնել ուրիշ մի ուրեմն բնակավարի կյանքի, որտեղ իր
ուրեմն հոգին կանչում է, որտեղ նա այդ կանչում է եւ այդ տարբեր բնակավարներ այսպես կառավարվել։ Այստեղ կարևորագույն խնդիր են մնում ինտեգրալ, այն որ ասեցի, ամբողջի տանող համակարգերը։ Ես կրթությունից այդ մի բան ասեմ եւ հետո արդեն մնացածները կասեմ մյուս համակարգերի համար։ Գիտեք, մարդ ինչքան ապրում է, այնքան սովորում է։ Այդ բոլորս կարծես թե այդ կանոնը գիտենք, բայց այդ կանոնը հախախտում ենք։ Մեկ-մեկ հրաժարվում ենք արդեն նոր բան իմանալուց, այսպես հեռու մնալու։ Հայքը ունի սիմվոլիկ մի տեղ։ Դա այս կասկադը, բոլորդ գիտեք, որ ուրեմն բարձրանում է այնտեղ մի սենց հարթակ է, ուրեմն գրանիտ է, հետո այդ բարձր սյունն է, որը ավարտվում է հասկով, ոսկեզօծված հասկով։ Սրա մեջ սիմվոլիկ լեզվով ասած մի ճշմարտություն կա։ Այդ կառույցը ամբողջ մի կողմից մեզ հետ կապված է Չարենցի, ուրեմն ինչ-ինչ ասած բանի հետ, եւ երկրորդը կապված է մի ողբերգության հետ։ Սրանից մոտ 10 տարի առաջ 16 տարեկան մի երեխա, Տաթևիկը, ուրեմն եղբայրը խաղաթուղթ է խաղացել, ուրեմն խաղացել էր եւ ինչի է խաղաց 20 տարեկան երեխա է ներել, խաղում է որպեսզի այս աշխարհի հաջողակներից լինի։ Մեծ փողը փոքի, հետո կարողանա մեքենա առնի, այս անի, այն անի, պարտվում է եւ խաղում է քրոջ վրա։ Քույրը որ իմանում է, կյանքը ավարտում է նրա ինքնասպանությամբ այդ հարթակից բարի մտու։ Դրանից հետո այդ երկու խորհուրդները միացված են այդ մի ուրեմն այսպես մի անսամբլով, այսպես ասեմ։ Մի կողմից այդ սա վրա մի հավերժության նշաններ են եւ այդ սա վրա գրված է Չարենցի հետեւյալ բառերը։ Բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վառ։ Դա կառուցվել է Խորհրդային Միության Հայաստանում հաղթանակի 50-ամյակին։ Բայց տեսեք, այդ ամբողջից մնացել է մենակ մի խորհուրդ, այդ ուրեմն բառերն են, բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վառ, եւ մարդկային հետեւյալ խորհուրդն է։ Հողեղեն մարդկային էությունը գալիս է այդտեղ վերածում է գրանիտի, սկսում է բյուրեղանալ։ Հետո սլանում է դեպի երկինք, բարձրանալով, եւ երբ որ ուրեմն հասնում է ինչ-որ վիճակի, ճեղքում է եւ այնտեղից դուրս է գալիս այդ ոսկե հասկը։ Մեր մտավորականներից պարզաբանում են հետեւյալ ձևով։ Մարդը որպեսզի մի բան հասկանա, պետք է կենտրոնացի իր բոլոր ուժերը, մտավոր, հոգեվոր, սիրո, զգալյանները եւ այլն, այսինքն իր բոլոր որակները պետք է ամբողջականացնի, որպեսզի հասկանա։ Եվ այսինքն որպեսզի հասկանաս, պետք է հասկի նման հասկ դառնա սկզբից։ Ուրեմն հասկ եւ հասկանալ, այդ մի բանն է։ Ես ուզում եմ ասել, մեր կրթական համակարգի այդ սիմվոլիկ բանը, թե ով է մարդը, ինչ բանի պետք է ձգտի, ինչ պետք է լինի, դա դրված է։ Ուրեմն կամ մենք կհասկանանք, կամ մենք հավերժ Տաթևիկ կունենանք։ Այս բանին է գտնվում այդ համակարգերի այսպես թվիչքը էլի, այստեղից մինչև այստեղ, ոչ պակաս։ Լավ, այսքանը հիմա ինչպես ասված է երևի հարցերի։ Ապրեք։ Պետք է, չէ։ Անցնենք միանգամից հարց ու պատասխաններին, եթե հարց ինչ-որ մեկ ուզում է հարց տալ, ձեռքով այդ Ինչպես է պատկերացնում հայքի համակարգը ավելի շատ նմանությամբ, ասենք, Իսրայելի եւ եվրեական համակարգի, ասենք, բուրգային Չէ, մենք խոսում ենք բացարձակ այլ աշխարհի մասին։ Այստեղ շատ կարևոր մի որակ կա, որը իմ պատկերացումով հայքի որակներից է եւ գոնե ես ինքս տեսնում եմ այդպես։ Ուրեմն հիերարխիայի գաղափար կա։ Մարդկային համակարգերը հիերարխիկ են եւ կատարյալ համակարգերը համարվում են նրանք, որը հոգեվոր սկզբունքով են այդ հիերարխիան կազմակերպում, այսինքն հոգեվոր ինչքան մարդը ավելի բարձր է, այնքան ավելի բարձր, բայց կան համակարգեր հիերարխիկ ուրիշ բանով արդեն, ուժի, հարստության եւ այլ ուրեմն բաների վրա հիմնված հիերարխիկ համակարգեր։ Հայքում մի քիչ ուրիշ է, այսպես սենց կարող եմ ասել, հիերարխիան ֆունկցիոնալ կարող է լինել, ինչ է նշանակում ֆունկցիոնալ։ Ասենք տնտեսության բնագավառում ես տեղյակ չեմ, դուք տեղյակ եք, ես ընդունում եմ ձեր այսպես ավելի ըմբռնում լինելը եւ ընդունում եմ ձեր ասացի ավելի հեղինակավոր լինելը։ Դա չի նշանակում, որ ես ասելու բան չունեմ։
կարող եմ եւ հարց տալ եւ ինչ-որ բանի հետ չհամաձայնել եւ այլ, բայց բոլոր դեպքերում այդպիսի վերաբերմունք հարգանք նրանց նկատմամբ հիերարխիկ է, ուրեմն այդ բանը պահպանվում է։ Ես տեսնում եմ Հայկը այդպիսի համակարգերով, որովհետեւ գիտեք ինչ, մի խնդրեմ ունենք։ Ուրեմն մի կողմից հոգևորը հեռացել է կյանքից։ Այդ պատճառով մարդը ապրում է պարզունակ համակարգերի մեջ եւ թվում է թե հոգևորը պետք է գա, բայց ուրեմն պահանջը հոգևորի համար, որ նա լինի հիերարխիայի բարձրագույն օղակը, շատ անգամ անհասկանալի է լինում, որտեղ պարզ չի օրինակ կա հովիվը, որը արածացնում է ուրեմն իր հոտը, եւ կա ասենք արքիեպիսկոպոսը, օրինակ եմ ասում։ Ես ասեցի դա ոչ թե ասելով որ հոգևորը անպայման բերում է հոգևորի, կարող է արքիեպիսկոպոսը հոգևոր առումով լինի շատ փոքր։ Բայց ես արքիեպիսկոպոս վերցնում ցանկացած մարդու, որը հոգևոր ուղղությամբ գնացել է, վերցնենք այդ անվանումը։ Ես չգիտեմ հոգևոր աշխարհում ով է ավելի կատարյալ օղակում գտնվում եւ երկրորդը։ Եթե անգամ ասենք կա արքիեպիսկոպոսը մեր շատ ավելի բարձր է, որտեղ ամբողջական պատկերացնում է հովիվը չունի այդ ամբողջական, այսինքն նա ունի շատ բաներ։ Ինչ լումա կարող է ներդնել այդ հոգևոր զարգացման մեջ այդ հովիվն է։ Եվ դրա համար ես ուզում եմ, ես առաջարկում եմ ճանաչենք այդ հոգևորի հիերարխիաները, բայց բացարձակ չդարձնենք։ Այսինքն բացարձակը դա նշանակում է արքիեպիսկոպոսն է ուրեմն որոշում մեր անելիքները, մյուսները երկրորդական են այդ բանի մեջ, պայմանական, ու ենթարկվում են այդ հեղինակությանը։ Այսինքն, բայց եւ այնպես ընդունեցիք բացարձակ։ Դա հենց ֆունկցիոնալիզմն է, չէ՞։ Ինչպես։ Ֆունկցիոնալիզմը թույլ է տալիս, որ ես հենց ֆունկցիոնալ եմ առաջ։ մեծը փոքրը մեծին պետք է ինչ որտեղ ենթարկվի, ինչպես որ մեր ձեռքի մատներն են։ Ես հենց դրա ես ասացի, բայց ֆունկցիոնալ։ Այսինքն ես պատրաստ չեմ առաջարկել ձեզ, որպես պատասխան իմ այդ հարցին, որ եկեք վերցնենք այսպես։ Ամենաբարձր հնդկական համակարգում այսպես է, հոգևորը ուրեմն բարձրագույնն է, հետո գալիս է քաղաքական համակարգը, շատ զինվորների համակարգը, հետո ավելի ցածր է ուրեմն տնտեսականը եւ այլն։ Ես ավելի շատ նայում եմ ֆունկցիոնալ։ Համաձայն եմ, որ առաջի պատկերացումը կյանքի ամբողջականության մասին պետք է հոգևորը, բայց նա չի դառնում հրամանատար զինվորների համար, խոսքը սրա մասին է։ Ֆունկցիոնալ վրասում այս հեղինակությունը ամբողջական պատկերացման կա իհարկե եւ բոլորի համար դա շատ մեծ նշանակություն ունի։ Այդ այսպիսի մի բանաձև է պատկերացում։ Անցյալ անգամ ասվեց, որ այսօր կլինի Հայքի ստեղծման եւ կառավարման համակարգ։ Աստորեն վերջին րոպեում ընդամենը կրթության օրինակով բերվեց, թե ինչ մի փոքր բան կառավարման համակարգ, ինչևէ ասվեց, որ մասնագետների փոխարեն դառնալ ամբողջագետ։ Ես շատ շարք հարցեր եմ ծածկում, քանի որ միջևէ կրկնվել է այն ինչ որ նախատանքն է այստեղ։ Ինչպես կառավարվի այդ ամեն ինչը, ով է որոշում, ինչ մեխանիզմներ եւ մասնագետի փոխարեն դառնալ ամբողջագետ ինչպես։ Եվ մեր մեջ կան այդ ամբողջագետները եւ ինչպես դրանք այդպես ասել, տեսնել, վստահել եւ այլն։ Ինչպես այդ մեխանիզմները շատ հետաքրքիր են եւ հաստորեն դրա մասին չի ասված։ Անկասկած, ուրեմն սկսել վերջից, հետո անցնենք։ Ուրեմն կա խնդրեմ հիմա։ Այդ խնդիրները ինչպես է այդ ամբողջագիտական ուսուցումը, դաստիարակությունը եւ այլը կատարվում, դա հենց կրթական համակարգի, որը ես սկսեցի խոսել միայն դպրոցից, կրթական համակարգը ամբողջական, այսինքն մարդը ամբողջ կյանքի ընթացքում կրթվում է եւ այդ կրթվող ինստիտուտները ինչպեսի պետք է լինեն երկրում։ Սա այսպես բավականին մանրակարգի ուսումնասիրման եւ զարգացման հարց է։ Ես կարող եմ այդ հիմա ասել ինչ որ պատկերացում այդ բաների, բայց կարծում եմ ճիշտ չի լինի։ Մենք խորանանք մի որևէ մի կոնկրետ բնագավառի մեջ այդ ամբողջը տալով, իհարկե պետք է լինեն ամեն տիպի դպրոցներ։ Դպրոցներ ասելով ես ի նկատի չունեմ միայն դպրոց
այնտեղ որտեղ սովորեն աշակերտները։ Պետք է լինեն եւ հոգեվոր դպրոցներ, պետք է լինեն եւ գիտական դպրոցներ եւ այլ։ Այդ դպրոցների ամբողջականությունը ինչպես է ստեղծում, այստեղ ամենահիմնական ինչ ես ուզում եմ ասել, դա հետեւյալն է։ Դա ընդհանուր ուղղվածությունն է մարդու եւ երկրի։ Այսինքն ընդհանուր ուղղվածությունը մարդու այդ որակների զարգացման վրա է գնում։ Երբ որ դա չի ծառայում նրան, որպեսզի կուտակել հզորություն կամքը թելադրելու համար, թե հասարակության ներսում, թե մեզնից դեպի դուրս, այլ ավելի կատարյալ մարդկային համակարգ ստեղծելը, մարդու մարդկային որակները սպասարկելը, դա է ստրատեգիայի հիմք։